Ողջույն Արամ, խնդրի նախ միջև սկսենք հարցազրույցը, մի փոքր պատմես ինչպես է անցել այս 10 օրը Անտալիայում, արդեն 10-րդ օրն է, բանանցը գտնվում է Անտալիայում ուսումնամարզական հավաքի։ Ողջույն Մեր ջան, բնականում հիմա ընդանում է մեր ուսումնամարզական հավաքը, որի շրջանակներում օրական 2 փառատոն ենք ունենում եւ արդեն 4 խաղ ենք մասնակցել։ Սակայն անդրադառնալ հենց խաղերին, ցավալի է, բայց բոլոր խաղերը պարտություն է կրել թիմը, ինչ է տեսակապված փորձարկող տակտիկական սխեմաների, թե ուշադրություն է դարձնում ոչ թե խաղի արդյունքին, այլ այն վերջնական արդյունքին, որի կհասնեք այս խաղերի շնորհիվ։ Այստեղ մի բան պետք է հասկանանք, որ մենք այսերի մարզումներով պատրաստում ենք ոչ թե այդ խաղերին, այլ հենց այդ մարզերի մարզումներով եւ այստեղ այդ խաղերով պատրաստվում ենք ամսի 2-ի մեր արդեն առաջացան խաղին։ Եվ այդ խաղերն ու մարզումները պատասխանատու լինելու մեր հաջորդ այդ մրցաշրջանի արդյունքներին։ Այսինքն կարող ենք փառատել երկրպագուների անհանգստությունը եւ ասել, որ այս խաղերը կրում են ընդամենը մարզումային բնույթ եւ իրենց արդյունքները դեռ ոչ մի բան չեն արտացոլում։ Իհարկե շատ ցանկալի եւ հենց մեր համարը երկրպագուների համարը շատ ցանկալի է որպեսի հաղթանակներ ունենալ, բայց այս սպորտացուներից ընդհանրապես պետք է ուսահատվել, որովհետեւ ելեմ կրկնում, մենք այս ամենով պատրաստվում ենք առաջնությանը։ Մեր գերնպատակը չէ այստեղի խաղերը հաղթենք, մեր գերնպատակն է պատրաստվում ենք այս խաղերով առաջնությանը։ Մնացել է 2 ընկերական հանդիպում, հզորությամբ 2-րդ լեհական առաջնության 4-րդ հորիզոնականաց բաղացնող Պոդբեսկի ձեի հետ եք մրցելու եւ Ղազախական Աստանայի, որը վերջին 4 տարիներին արդեն եվրոպական մրցասպառեզում է իրանունը բավականին բարձր հնչեցնում։ Ինչ կարող ես ասել այդ խաղերի մասին, ինչքանով կարող են օգտակար լինել թիմին։ Բոլոր թիմերն ու մենք խաղացել ենք, էլի լավ թիմեր են եղել, բացառություն չեն հաջորդ առաջիկա 2 թիմերը, էլի մենք մեր նույն ձև մարզի չոնց կասի, նույն ձև մեր բարձր դրամատերվածությամբ այդ խաղերն են խաղալու։ Ինչ կարող ես ասել թիմում մտնոլորտի մասին։ Թիմում մտնոլորտը շատ լավ է, ամեն ինչ նորմալ է, աշխատում ենք այն ծրագրով, որ ծրագիրը որ մարզիչն է տալի, մենք էլ ֆուտբոլիստներս հավատում ենք, որ հենց այս ծրագրով մենք կարանք մեր որակները բարելավենք, ավելի լավը դառնանք եւ ավելի պատրաստ լինենք առաջնության մնացած հատված։ Արամ ջան, թիմը ունի նորեկներ, համալրումներ, ինչ կասես նոր եկած ֆուտբոլիստների մասին, վստահեմ ճանաչում ես, ճանաչում ես նրանց անձնապես թե որպես ֆուտբոլիստ։ Այս պահի դրությամբ ունենք 4 նորեկ, որից 3-ը հայ են՝ Անդոն, Ոսկանյան, Վարդանը, Ոսյան ու Ռոբերտը Դավակյան, 3-ն շատ լավ ֆուտբոլիստներ են, նախկինում հանդես են եկել նաև ազգային հավաքականում, հուսով եմ իրենց լավ ելույթներով շատ կօգնեն բանանցին եւ հետագայում նորից գրավիրվեն հավաքական։ Եվ ունենք մի նորեկևս Ալբերտի Գաջուկով, ինքն շատ լավ ֆուտբոլիստ է, հուսով եմ շուտ կհարմարվի թիմին եւ մեծ օգուտ կտա մեզ։ Հավասարակ հեշտ եք ընդունում նորեկներին թիմում, հեշտ են ինտեգրվում թիմում։ Մենք բոլորին շատ ջերմ ենք ընդունում եւ մեզ մոտ ինտեգրվելը շատ հեշտ է։ Շատ քիչ ժամանակ է մնացել Արամ արդեն առաջնության մեկնարկին, մարտի 2-ին արդեն առաջին խաղն է կանցկացնելու Արցախի հետ։ Առասարակ ինչպիսին են սպասելիքները առաջնությունից, այս պահին գտնվում է բանացի 2-րդ տեղում 4 միավորով զիջելով առաջատարին, ինչպես եք տրամադրվում, որն է գերնպատակը առաջնություն։ Ընդհանրապես առաջնությունից եւ ցանկացած խաղից մեր սպասելիքները միայն դրական են, հուսով եմ ամեն ինչ կարողանանք անել, որպեսզի մեր առաջ դրված խնդիրները ի կատարածվեն։ Իսկ եթե ասես ուղղակի Արամ Բարեգամյանի կարծիքը, որն է քեզ համար ավելի կարևոր, հաղթել գավաթը, թե դառնալ Հայաստանի չեմպիոն։ Երկուսն էլ շատ կարևոր են։ Այնուամենայնիվ, եթե ընտրելու լինեի մեկ, կընտրեի չեմպիոնությունը, թե Հայաստանի գավաթակիր դառնալ։ Դե եթե աշխարհն գուցե անանց հետ արդեն նավաճելան գավաթը, ուզեի անանց հետ չեմպիոն դառնալ։ Շատ բարի, եւ վերջում քընտրեի քո կողմից ինչ խոսք կհրավես երկրպագուներին, որոնք այս պահին շատ ունեն այդ խոսքերի կարիքը։ Սիրելի երկրպագուներ, մենք կազմ եմ պատրաստ կլինենք առաջնությանը, հուսով եմ կարոտել եք մեր խաղերին, ինչպես մենք ենք կարոտել ձեր աջակցությանը։